Այս իշխանությունը պատմության մեջ կմնա որպես կեղծիքի եւ fake իշխանություն, նաեւ fake-երի հաշվին գոյատևող իշխանություն։ Հերոսի fake պապիկով եկան իշխանության գերու fake ծնողով ուզում են պահել իրենց աթոռը։ Ձեզ միջև մատերի վրա ֆռռացնում են, դուք էլ հաճույքով ֆռռում եք, ձեր տղերքին ճնշում ու տանջում են Բաքվում։ Խաղաղություն լուրջ է ասում։ Հիշեք, Նիկոլն է ասել. Մենք հպարտանում ենք մեր պարտությամբ։ Ինչու պատերազմի տակից Հայաստանը դուրս չի գալիս, որովհետև պարտվածը շարունակում է ղեկավարել։Ամեն տարի այսօրը մենք նշում էինք հերատոն։ Հայրենական պատերազմում հաղթանակի հետ միասին նշում էինք նաև Շուշի ազատագրումը և Արցախի կանոնավոր բանակի կազմավորումը։ Արդեն 3 տարի է այս տոները նշելու սիրտ չկա։ Վերջին 2 տարին նրա համար, որ Շուշին նվիրել են թուրքերին, կանոնավոր բանակ չի մնացել։ Դրանից առաջ էլ նրա համար, որ Շուշին ազատագրողներին դատում էին ու անգամ ազատագրման օրը դատական նիստ էին նշանակել։ Նրանք, ով ազատագրել են Շուշին, ինչ են զգում, երբ տեսնում են, որ իրենց ազատագրած հայրենիքը այսօր հռչակել են Ադրբեջանի մշակութային մայրաքաղաք Նիկոլ Փաշինյանի օգնությամբ։ Շուշիի զարդի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու վրայից հանել են գմբեթը, սվաղ են անում ու պատրաստում մսկիթի։ 4 տարի առաջ այս օրը Նիկոլ արդեն մեկորական վարչապետ էր ու մեր երկրում տեղի ունենում գործընթացներ, որ բերելու էին այս աղետին անխուսափելիորեն։ Իհարկե արժե նորից հիշել գերիների, գեներալների վարկաբեկումը, պայքարի վարկաբեկումը, Ղարաբաղում հաղթանակն ու Երևանի կենտրոնում խորովածանել իրար համադրելը, բանակի բարոյալքումը, դրանք պետք է հիշեցնել, հիշել դասեր քաղելու համար։ Այսօրերին բազմաթիվ ակցիաներ են անում պատերազմում զոհերի անհետ կորածների հարազատները։ Պահանջում են քրեական գործ հարուցել Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Առաջին պատերազմից հետո զոհերի հարազատները փողոց դուրս չեկան։ Ինչու՞։ Որովհետև պայքարը հաղթանակով էր ավարտվել։ Որովհետև այն ժամանակվա իշխանությունը որոշել էր հայրենիքը ամեն գնով ազատագրել, ոչ թե ամեն գնով ազատվել հայրենիքից։ Չեն ասում, զոհերը ոչնչի համար են, Լենինն էլ ճանաչել է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, չեն ասում, կարող էինք դադարեցնել, բայց չդադարեցրինք, որ զոհվեն մեր տղերքը, որ մեզ չասեն դավաճան։ Այսօր էլ, եթե հաղթած լինեինք, եթե իշխանությունը այսքան իրարամերժ, մարդկանց սադրող, հակամարդկային հայտարարություններ և որոշումներ չընդուներ, չաներ, չխոսեր, դուրս չէին գա։ Շուշիի ազատագրման օրը մենք փաստում ենք, որ այս անցած 30 տարում ունեցանք հաղթանակ, ազատագրված հայրենիք, իսկ 4 տարի առաջ սկսվեց այն ընթացքը, որից ունեցանք պարտություն, կորցրած հայրենիք, հազարավոր զոհեր ու բազմաթիվ գերիներ, անհետ կորածներ։ Այս իրականության մեջ հերիք չէ թվարկածս նաև ունենք դեռ շարունակվող վատ թատրոն, որի մեջ խաղում էին Նիկոլի իշխանությունը, գերիների հարազատներ ու փողով կամ այլ շահագրգռությամբ գերու ծնող խաղացող անձինք։ Շրջիկ ցուցարարներ, որոնք կարող են ներկանալ գերիների հարազատ, պատկերացնում եք։ Գերիների իսկական հարազատների համար ինչ ամոթալի էր։ Այս իշխանությունը պատմության մեջ կմնա որպես կեղծիքի և fake իշխանություն, նաև fake-երի հաշվին գոյատևող իշխանություն, fake բուծող իշխանություն։ Սրանք իշխանության եկան հերոսի կեղծ պապիկ բեմադրելով, պատահական ինչ-որ մեկին բերեցին, հանեցին բեմ, որ ներկացավ հերոս Աբաջանի պապիկ, առանց ամոթի, այդ պահին մոլորված ժողովրդից հերթական էմոցիան գողանալով։ Երեք էլ միկին, որին ամբողջ Շիրակի մարզում ճանաչում են որպես բնորդուհի, որը կյանքում երեխա չի ունեցել, բերել էին, որ գերու մամա խաղա։ Պատկերացնում եք, այս է մակարդակը։ Հերոսի fake պապիկով եկան իշխանության գերու fake ծնողով ուզում են պահել իրենց աթոռը։ Իրոք ցավալի է, թե ում հույսին է մնացել Նիկոլ Փաշինյանի չեղած թիմը։ Նայեք, ովքեր են պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարական ու ովքեր են սատարում նրան, մարդկային որակը, տեսակը նայեք ու ամեն ինչ պարզ կլինի ձեզ համար։ Գիտեք, բոլոր երկրներում էլ կան այդ ցածր պատասխանատվությամբ մարդիկ, բոլոր երկրներում կան, բայց եւ ոչ մի երկրում, բացի Հայաստանից, իշխանություն նրանց վրա խաղադրույք չի անում։ Ես այդպիսի բան չեմ հիշում։ 4 տարի այդ fake-երն են Նիկոլ իշխանությունը պահում,
ու տպավորություն ստեղծում, թե ամեն ինչ կարգին է։ Դիմադրության շարժման առաջ Շիրակում ճանապարհը մի որոշ ժամանակ փակողների մեջ կային նաև գերուիրական հարազատներ, ու անընդհատ մունաթ էին գալիս, կրկնում, թե ես գերու ծնող եմ, ինձ պտի լսեք, դուք ընդդիմությունը չի թողնում, որ Նիկոլը բերի մեր գերիներին, մեր տղերքին։ Հիմա խոսքս ուղղում եմ գերիների այն հարազատներին, որոնք իրենց տղերքի չգալու համար մեղադրում են ընդդիմությանը։ Դիմում եմ անհետ կորածների այն հարազատներին, որոնք մտածում են, որ ընդդիմությունն է խանգարում իրենց հարազատներին գտնել։ Ու դիմում եմ զոհերի հարազատներին, որոնք սատարում են իշխանությանն ու մեղադրում ընդդիմությանը։ Գիտեք, ձեր այդ վիճակի համար մեղավորը դուք եք։ Ձեր տղերքի հետ չբերելու համար մեղավորելի դուք եք։ Դուք իմ կարծիքով կամա թե ակամա դավաճանել եք ձեր զավակներին։ Դուք փոխանակ գնաք իշխանության վզից բռնեք, բերեք հրապարակի շատրվաների մեջտեղը ու այդտեղ պահեք, մինչև ձեր երեխեքով չզբաղվի, գնացել նրանց ճամփանեք փակում, ովքեր ուզում են իրոք հարցը լուծել։ 1 տարի 8 ամիս է գերի ունեք։ Կրկնում եմ, 1 տարի 8 ամիս։ Քանի անգամ Նիկոլից իրականում պահանջեցիք զբաղվել այդ խնդրով։ Մի քանի անգամ եկել եք, խափել եք, գնացել եք։ Ձեզանից ով չգիտի, որ գերիներին ընդդիմությունը չի բերում, իշխանությունն է բերում, ու ընդդիմությունը չի կարող խանգարել բերելուն։ Հակառակը, ընդդիմությունը, քաղաքացիական հասարակությունը նույն կերպ պետք է ճնշեն, որ իշխանությունը իր գործառույթներն անի։ Այդ գործը անելու համար ընդհանրապես պետք է իշխանական լծակ ունենալ, ու մեկել, որ իշխանության ղեկավարը իմանա ինչ է անում, ինչից հետո։ Ոչ թե պետք է տղեր ընդդիմությունը ձեր տղերքին բերեր, այլ Արարատ Միրզոյանը, որը գնացել էր Չավուշօղլուի հետ հանդիպման ու այնպես էր ժպտում, որ 32 ատամն էլ բացել էր։ Բա գնայիք, ուզեիք, պահանջեիք, ձեզ միջև մատերի վրա ֆռրացնում են, դուք էլ հաճույքով ֆռում եք, ձեր տղերքին ճնշում ու տանջում են Բաքվում, տանջում են, դատապարտում են մինչև 20 տարվա ազատազրկման, ու էլի եմ ասում, իմ կարծիքով հենց ձեր պատճառով։ Չեմ ասում մի տումնավոր եք անում, բայց առնվազն մի ամիտ եք։ Ձեզ հեսա արդեն 2 տարի են նույն մարդիկ, նույն հիմար թեզերով խափում ու ֆռրացնում են։ Մի հատ լսեք էլի, ասում են, մեր խնդիրները լուծեք, նոր եկեք իշխանության։ Այդքան դժվար է հասկանալը, որ ընդդիմությունը լծակ չունի լուծելու այն խնդիրները, որոնք լուծելու համար դու ընտրում ես իշխանություն։ Նիկոլն է ասել, ձեր տղերքին բերելու ենք, դատենք։ Ալենն է ասել, գերիները մեզ համար չկան։ Նիկոլն է ասել, կարող էին ձեր տղերք չզոհվել, գերի չընկնել, բայց ասեցի, դե լավ, հլը փորձեմ։ Ու դու գնացել եք Նիկոլ, եք սատարում, քննադատում ընդդիմությանը։ Կրկնում եմ, բոլոր նրանք, ովքեր ունեցել են զոհեր, վիրավորներ, գերիներ ու սատարում են Նիկոլին, կներեք, այլ բան չեմ կարող ասել։ Քանի մեր երկրում կան այդ բոյի միամտության տեր մարդիկ, քանի մեր երկրում կան մարդիկ, որոնք ասում են, թե Նիկոլը պետք է հայ ժողովրդի հախից գա, քանի դեռ մեր երկրում կան մարդիկ, ովքեր խուլիգան են համարում թուրքի ձեռքը ընկած տարածքում մեր եկեղեցին փրկող հոգևորականին, քանի մեր երկրում կան նման զանգված, ուրեմն լինելու են նաև նրանց վրա հենվելով իշխանության եկողներ եւ պահողներ։ Նրանց վրա հենվելու են Նիկոլական իշխանությունը եւ ասի, ընդդիմությունը խանգարում է աշխատենք, գերի բերենք, անհետ կորացման գանք, ընդդիմության պատճառով պատերազմ կսկսի ու կպարտվի, եւ այլն եւ այլն։ Իմացեք, քանի Նիկոլն է, պատրաստվեք նոր պատերազմի, նոր պարտությունների, նոր դավաճանությունների ստերի կեղծիքի։ Խաղաղություն, լուրջ եք ասում։ Հիշեք, Նիկոլն է ասել, մենք հպարտանում ենք մեր պարտությամբ, մենք մեր պարտությունը պետք է համարենք հաղթանակ, մենք մեզ պարտված չենք համարելու։ Ինչ ցավալի է, որ հենց ինքն է հաղթանակի օրը նշողը։ Առավոտյան ժամը 6-ին է գաղտագողի գնում Եռաբլուր, բոլոր կողմերից փակում են, որ բան ասող չլինի։ 100 ոստիկանական մեքենաներով, 100-ավոր ախրանիկներով գնում է հայրենական պատերազմի տոնակատարությանը։ Ձեզ առաջնորդողը վախենում է ամեն ինչից։ Դու մտածիր, թե քեզ համար, հարգելի քաղաքացի, դա որքան ամոթ է։ Կարճ ասած, մեր տոները կառուցված էին մեր հաղթանակների վրա։ Ընդամենը 1 պարտությամբ Նիկոլը ոտնատակ տվեց մեր բոլոր հաղթանակները, օրացույցի բոլոր տոնական օրերը։
Մենք պետք է վերականգնենք մեր մեջքը, արժանապատվությունը։ Նիկոլով դա չենք կարող։ Հայաստանը ինչու 90-ականների պատերազմից հետո զարգացավ, որովհետև ղեկավարեցին մարդիկ, որոնք հաղթել էին, հաղթանակի գին գիտեին, առաջնորդ էին։ Գերմանիան ինչու պատերազմի պարտությունից հետո զարգացավ, որովհետև պարտվածը ինքնասպան եղավ։ Ինչու պատերազմի տակից Հայաստանը դուրս չի գալիս, որովհետև պարտվածը շարունակում է ղեկավարել։ Ահա այդպիսի պարս ճշմարտություններ։